Երևանի նախկին քաղաքապետ Հայկ Մարությանի մնդատի ձրկելու հարցը կքննարկվի երկու օրից արտահերթ նիստում։ Ու քանի Հայկ Մարությանի ավականիությունը կախված էր մազից, նրան անսպասելի օգնության ասավ Ով կասնեք, պրինցիպի հենց նա ում պատճառով ինքը չդարավ քաղաքապետ։ Մենք բոյկոտում ենք Երևանի քաղաքապետարանի բոլոր նիստերը։ Առհասարակ բոլոր։ Տիգրան Ավինյանը չի կարողանալու գումարել ոչ մի նիստ։ Սա հանգեցնելու է նրան, որ Երևանի քաղաքապետարանը, որը այսօր ղեկավարում է ԿՊ-ն, պիտի պայթի։ Արա դե լավն է, էլ էս Հայաստան կոչված սերիալը, ամեն օր մի նոր շրջադարձ։ Ապսոս մենք մեջն ենք ապրում ուղղակի։